Switzerland, a professional metallurgy machine. This is a master class. I am in a lab of this.
Այսինքն որ տեղնակի երևի քաղաքի անգամ դժվար է կանոնի վրա, որտեղ մանդոլինն է, այստեղ պետականին են փոխման տեխնիկապես բավականի դժվար է, եթե դիասն բավական ռուսական կանոնը բավականի դժվար է։ Մի հատ թույլ տվեք լարվենք, որտեղ դիմայական պայմաններից ելնելը լարվի։ Ասլամազյան հերեսորը, խնդրում եմ մերի չշուկ դանդանի, բան տպերվում նայում արդիստ մարդի չէ, լրության ու գետեք էրի գետու չէ։ Սոնա Գրիգորյան, ձեզ համար կատարի խաղ
Արջադուր Ալիցյանի անդաշարժում։ Ոսիկավարել ես ապուկ են համար։